Հայաստանն իր օրակարգն ունի, ԱՄՆ-ն իր։ Հենց այսպես է արձագանքում Գևորգ Պապոյանը հարցին, թե ինչպես կպական իշխանության վրա կազդի հանրապետականների հաղթանակը Միացյալ Նահանգներում։ Ոչ մի բան չի փոխվելու, այդպես էլ ջերմ ու լավ հարաբերություններ ունենալու։ Հայաստան ինքնիշխանությունը գործող իշխանությունը զիջել չի պատրաստվում Պապոյանի պնդմամբ։ Այս կառավարությունը պատրաստ չի մեր ինքնիշխանությունը զիջել լոլիկով կամ ծիրանով։ Միայն որակյալ ապրանք պետք է արտահանել և ներմուծել, ասում է էկոնոմիկայի նախարարը, իսկ ինչ սպառել տեղում, Հայաստանի աղքն առաջարկում էր բրինձ ուտել, ծորենի փոխարեն։ Ծորենել ենք ներմուծում, բրինձել ենք ներմուծում, ծորենել ենք օգտագործում, բրինձել ենք օգտագործում, ծորենել ենք ներմուծելու, բրինձել ենք ներմուծելու։ 2025-ին գործադիրը կանխատեսում է 5-6%-անոց տնտեսական աճ, ԿԲ-ի ցուցանիշը փոքրինչ այլ է։ Մեր գնահատականը 5 մոտավորապես, հա, որտեղ ինքնին ճշգրիտ Տնտեսական աճի տարբեր սցենարներ է մշակում Արժույթի միջազգային հիմնադրամը։ Արժույթի միջազգային հիմնադրամը կարող ամբողջությամբ բոլոր դետալներին տեղեկացված չլինի, հաշվի չառնի այն, ինչ որ մեզ ավելի հասանելի է։ Դա փոխվում է շուկայի տաքացում և պետք է դա սառեցնել։ Հաջորդ տարվա պետ բյուջեով դեֆիցիտը կաճի, պետական պարտքը կմեծանա։ Ունենալու ենք կառավարության պարտքի պարտքնա ցուցանիշի ավելացում մինչև 53%։ Հիպոթեկային վարկավորման և եկամտահարկի վերադարձի մասով Նարեկ Գրիգորյանի ձևակերպմամբ պատեհ պահը ճշտելու։ Ինչ նշանակում մենք այդ կոպիտ ասած ֆինանսապես ցածր եկամուտացողների հաշվին պահում ենք բարձր եկամուտները ստացողներին։ Ուրիշ համակարգ ունենք, որտեղ այդ այլ ծախսերով կարող է նվազեցումներ տեղի ունենալ եկամտահարկից։ 2025-ի հունվարի 1-ից ի դեպ եկամտահարկի վերադարձի օրենքը Երևանում չի գործի։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Տարաբեր։